Ողջույն, շնորհակալ եմ, որ մեր հարթակում եք։ Բարև ձեզ, ես եմ շնորհակալ։ Մենք մեկնարկում ենք մի նոր խորագի, առողջ գարուն, քանի որ բոլորս էլ գիտենք, որ գարնանը քրոնիկական հիվանդություններ ունեցող մարդիկ մի տեսակ սրտատրոփ են սպասում, թե լավ առումով, թե մտածելով, որ հնարավոր է, որ իրենց խնդիրները ավելի բարդանան, հիվանդությունները սրանան, ու քանի որ սրտանոթային հիվանդությունները ամենաակտուալն են մեր օրերում, սկսել ենք հենց սրտաբանից։ Ճիշտ նկատեցիք, գարնանը որոշակի սրացումներ տեղի է ունենում քրոնիկ սրտանոթային հիվանդություններով պացիենտների մոտ։ Հատկապես պետք է նշել զարկերակային ճնշման տատանումները, որը պացիենտը կարող է զգալ, կարող է չզգալ։ Զգալու տարբերակը ինչ որտեղ ավելի լավ է, որովհետև երբ ինչ-որ գանգատներ ունի, հաստատ կդիմի բժշկի, ովքեր գանգատ չունեն, կարող է չհսկենել նորմալ ճնշումը եւ ունենան բարձրացումներ որոշակի հետևանքներով։ Կարող է եւ ունենան գանգատներ, բայց մտածեն, որ դա նորմալ է, եղանակային փոփոխություն։ Վերագրեն եղանակին։ Դա կարող է լինել որպես պրովոկացիոն գործոն, պատճառ հանդիսանա, բայց ուղղակի վերագրել դրան ու չվերահսկել, դա արդեն կոպիտ սխալ է։ Վերնախնական զրույցի ժամանակ դուք մի հետաքրքիր բան ասացիք, որ եղանակը, երբ զգում են, արդեն նշանակում է, որ ինչ-որ խնդիր կա։ Մեր ադապտացիոն մեխանիզմները բավականին ճկուն են, բնությունը մեզ այդպես է ստեղծել, առողջ մարդը կարող է հարմարվել բնության։ Ահա, մեզ ստեղծել է բոլոր եղանակների համար։ Հա, իհարկե։ Բայց եթե մարդ արդեն ունի, արդեն առկա է այդ քրոնիկ հիվանդությունները սրտանոթային, բնականաբար դրանք հաճախակի սրվում են գարնան ամիսներին, հիմնականում դեր է խաղում ջերմաստիճանի կտրուկ տատանումը։ Ահա, երբ մինչև 10-15 աստիճան մեկ օրվա մեջ կարող է ջերմաստիճանը փոփոխվել։ Եղանակը զգալ կամ որոշակի դիսկոմֆորտ զգալ առողջության առումով, փորձենք սրտաբանի տեսակետից նայել, ինչ պետք է զգան, որպեսզի ավելի զգոն լինեն։ Սրտխփոցներ, հևոց, գլխացավ, անբացատրելի թուլություն, դա էլ կարող է լինել էլի սրտանոթային խնդիրների պատճառ։ Ահա, իսկ այդ դեպքում ինչ պետք է անել։ Նախ եւ առաջ չափեն ճնշումը պարտադիր, հատկապես այդ գարնան ամիսներին, երբեմն մինչև 3 անգամ օրական չափել, եթե մարդ արդեն ունի խնդիր։ Դիմել բժշկի, գանգատները նկարագրել, որոշակի հետազոտություններ անցնել, գոնե տարական էլեկտրասրտագրություն, էխոսրտագրություն եւ որոշ անալիզներ, որոշել գլյուկոզայի քանակը արյան մեջ, խոլեստերինի քանակը արյան մեջ, նաեւ ցածր խտության լիպոպրոտեինների մակարդակը անպայման պետք է որոշել։ Ահա, այս դեպքում էկոսենս ախտորոշման կենտրոնում մեկ հարկի տակ այդ ամենը հնարավոր է։ Այո, այո, ես մոտ շատ արագ է արվում եւ բավականին որակով եւ կարելի է անմիջապես գնահատել այդ ռիսկի գործ ների առկայությունը, այսինքն ինչ սպասել, ինչից վախենալ, անհանգստանալ։ Սրտանոթային հիվանդությունները այսօր բավականաչափ երիտասարդացել են, եթե նախկինում մտածում էին, որ դա մեծահասակների խնդիր է, հիմա ամենևին էլ այդպես չէ, ու եթե ունեն գանգատներ, նաև ռիսկի խմբում են, անպայման պետք է դիմել։ Միանշանակ պետք է դիմել։ Նշենք, թե ովքեր են ռիսկի խմբում։ Եթե կա ժառանգական նախատրամադրվածություն, եթե ծնողների մոտ վաղ հասակում եղել է սրտանոթային պատահարներ, ու եթե գումարում է գանգատներ, արդեն եւս բարձր խոլեստերին կամ սահմանային գլյուկոզա արյան մեջ, ճարպակալում, իդեպ ճարպակալմանը պետք է շատ մեծ ուշադրություն դարձնել, որովհետև շատերը չեն գիտակցում, որ իրենք ունեն ավելորդ քաշ, դա շատ հեշտ կարելի է հաշվարկել, հատուկ բանաձև կա, տարական դուք ունեք համարմի զարգացի ինդեքսը եւ որոշել մարդունի ավելորդ քաշ թե չէ։ Դա այնպիսի ռիսկի գործոն է, որի վրա մենք կարող ենք ազդել, այսինքն մարդ կարող է որոշակի դիետայով, ֆիզիկական ծանրաբեռնվածությամբ ավելորդ քաշից ազատ և արդեն այդ մի ռիսկի գործոնը կնվազի։ Կա վիճակագրություն, որ քաշը կարգավորելով, ավելորդ քաշից ազատվելով մոտ 40% իջնում է ռիսկը սրտանոթային հիվանդությունների։ Ահա, իսկ քաշը դադարեցնելը մոտ 30-35%-ով է իջեցնում սրտանոթային։ Այսինքն մեր առողջության պահպանումը մեր ձեռքերում է, քանի որ կարող ենք ճիշտ ծնվել, ավելի շատ շարժվել և ֆիզիկական ծանրաբեռնվածությունը հիմնականում քալքն է, հաշվարկը այսպես է, մոտ 150 րոպե շաբաթվա ընթացքում։ Դա երբ որ մարդ ապահովում է, մոտավորապես էլի 25-30%-ով նվազում է սրտանոթային հիվանդությունների առաջացման ռիսկը։ Եթե մարդ ունի շաքարային դիաբետ, դա էլ փարքաստո էլի հսկվող խնդիր է, կարելի է այցելել էնդոկրինոլոգի եւ կարգավորել գլյուկոզայի մակարդակը արյան մեջ։ Ինչ է էկոսենս ախտորոշման կենտրոնում եւս հնարավոր է։ Եվս հնարավոր է։ Եվ զարկերակային գերճնշումը նույնպես պարզապես պետք է մի քիչ ուժեղացնել թերապիան այս գարնան ամիսներին, որպեսզի ապահովել նորմալ մակարդակը զարկերակային ճնշման մեկ օրվա ընթացքում։ Մտածում են դիմել են օրինակ ամրանը բժշկի, ստացել են իրենց բուժման ցանկը, այսպես ասած, ու որքան էլ որ իրենց մի քիչ լավ չեն զգում,
կարծում են դա եղանակից է կանցնի ու հավելյալ չեն դիմում։ Կարելի է այսպես անել. Մարդ մեկ շաբաթ, անկախ իր զգացողությունից, անկախ գանգատներից, պարզապես չափի եւ գրանցի օրը 3 անգամ իր ճշմարտ տվյալները ու շարունակի դեղորայքը ընդունել։ Եթե տեսնի, որ կարգավորված չի զարկերակային ճնշումը, այդ դեպքում պարտադիր այցելի սրտաբանի, որ աշխատող խորհուրդի դեպք կարող եք չափել եւ մեկ շաբաթ անց, եթե զգում եք, որ ինչ որ բան այն չէ, պարզապես կարելի է դիմել սրտաբանի, հասկանալ խնդիրը եւ կարգավորել բարդությունից խուսափելու համար։ Ես նշեցի, որ խնդիրը երիտասարդացել է, բայց գիտենք, որ ավելի շատ է հանդիպում հասուն տարիքում, ավելի բարձր տարիքում, 75 անց կանանց եւ տղամարդկանց մոտ 80% մոտ կա սիրտանոթային համակարգի այս կամ այն աստիճանի ախտահարում։ Ահա, ուղղակի դա պետք է հսկել ու փորձել ապրել այդ խնդրի հետ, ահա բժշկի ուսումները կատարելով, ստենտավորման, ժամանակակից դեղորայքային բուժման, կյանքի տևողությունը երկարել է, հաճախ լինում է օր, որ միջին տարիքը այդ օրվա պացիենտների 80 տարեկան է լինում, դա շատ գովելի փաստ է, որ մեր պոպուլյացիայում հայկական տարիքը դեռ չի խաղում խուսափելու բժշկի գնալուց, չեն համարվում, որ այսինչ տարիքում արդեն կյանքն ավարտված է։ Շատ կարևորվում է կյանքի որակը։ Ահա, ու այստեղ բժշկի դերը եւս շատ մեծ է, ահա։ Այո, իհարկե, պացիենտը պետք է հետևի բժշկի խորհրդներին։ Միայն հետազոտություններ անցնելը բավարար չէ, պետք է ցուցումները կատարել նաեւ։ Շատ կուզենայի ծխելը նշել, որ միայն ծխողներին չի դա վերաբերվում, այլ пассив ծխողներն էլ, այսինքն պետք է տան անդամները թույլ չտան, որ տանը ծխեն, որովհետեւ իրենք էլ են արդեն համարվում пассив ծխողներ։ Ու ռիսկի խմբում են նաև իրեն կարող։ Այո, դա լուրջ արդեն ռիսկի խումբ է համարվում։ Անդրադառնանք նաև ստրեսի գործոնին, որովհետև մի տեսակ ստրեսաշատությունը նպաստում է, որպեսզի սրտանոթային խնդիրները գլուխ բարձրացնեն։ Ձմռանը մարդիկ քիչ են շարժվում, ավելի շատ են ուտում, ավելի շատ յուղոտ սնունդ են օգտագործում։ Բանջարեղենի եւ մրգերի մեջ էլ արդեն վիտամինները նվազում են։ Համարվում է բարդ սեզոն գարունը։ Գարնանը էլի ըստ վճակագրության մարդիկ ավելի ինտենսիվ են աշխատում։ Ստրեսը ավելի շատ է լինում։ Ստրեսը ավելի շատ է, ֆիզիկական գեր ծանրաբեռնվածությունն էլ ավելի շատ։ Ահա, եւ սրտի բողոքը մեծանում է։ Դուք նշեցիք ճնշումը չափել մոտ 1 շաբաթ, օրվա մեջ միջինում 3 անգամ, բայց երբեմն այդ ճնշման բարձրացումները լինում են օրինակ գիշերը, լուսադեմին հնարավոր չէ չափել։ 4-6-ը։ Ես գիտեմ, որ Էկոսենս ախտորոշման կենտրոնը հնարավորություն է տալիս շուրջօրյա ճնշման չափման, խոսենք նաեւ այդ հնարավորությունների մասին։ Դա շատ ցանկալի հետազոտություն է զարկերակային գեր ճնշումով հիվանդների մոտ։ Ինքը ունի ծրագիր, ցերեկվա ժամերին 15 րոպեն 1 է չափում ճնշումը, գիշերային ժամերին 0.5 ժամը 1, եւ կարելի է հայտնաբերել նոն դիփերների, որոնք հատուկ ռիսկային խումբ են սիրտանոթային պատահարների ռացենտները, որոնց մոտ հայտնաբերվում է այդ չիչեցումը։ Նրանք կարիք ունեն լրացուցիչ դեղորայքի ճնշումը իջեցնող երեկոյան ժամերին, որպեսզի այդ լուսադեմի բարձրացումը կանխել։ Ահա, նաեւ վիճակագրություն կա, որ հենց ինֆարկտներն էլ շատ հաճախ հանդիպում են լուսադեմին։ Այն հենց այդ ռացենտների մոտ, իսկ դա կարելի է հայտնաբերել միայն շուրջօրյա ճնշման մոնիտորինգի շնորհիվ։ Ինչ է ձեզ մոտ փաստորեն հնարավորություն կա իրականացնելու, խոսեցինք ծառայություններից, անդրադառնանք նաև Holter մոնիտորինգին։ Holter-ը հնարավորություն է տալիս հայտնաբերել արիթմիաները, սրտի ռիթմի խանգարումները։ Ինչը գարնանը եւս, չէ՞, ավելի գլուխ է բարձրացնում խնդիրը։ Հաճախակի սրվում է։ Խոսենք նաև treadmill-ից, ծանրաբեռնվածության տեստը, որը հատուկ ծրագրով աշխատում է որոշակի ժամանակահատվածը 1-3 րոպեն 1, օրինակ, ավելացնելով ֆիզիկական ծանրաբեռնվածությունը։ Դրանով մենք արագացնում ենք սրտի աշխատանքը եւ տեսնում ենք, ինչպես է աշխատում սիրտը ֆիզիկական ծանրաբեռնվածության ընթացքում։ Սա հիմնականում ցուցված է սրտամկանի հիպոքսիան, իշեմիան ախտորոշելու համար եւ որոշել մարդ այս պահին կարիք ունի կորոնարոգրաֆիայի, թե ոչ։ Treadmill test-ով որոշում ենք տոլերանտությունը, տանելիությունը ֆիզիկական ծանրաբեռնվածության։ Եթե մարդ ուզում է սկսել մարզվել, որը դու կանխեցիք հարցը, շարունակեք։ Որ իմանա, որ աստիճանից սկսի ու ինչ բարբերականությամբ բարձրացնի։ Ահա, որովհետև շատ հաճախ այդ որոշումը մարզվելու կայացվում է հենց գարնանը, գարնասկզբին, որովհետև նախապատրաստվում են ամռանը, եւ հնարավոր է կապված, ահա, խնդիրներ ունենան եւ դա ճակատագրական լինի։ Այո, ցանկալի սկզբից անցնել հետազոտությունը, տեսնել պատրաստ է սիրտը, այսպես թե այնպես կարելի է մարզվել։ Ուղղակի պետք է որոշել, որ աստիճանից կարող է նվազագույնից սկսել, հետո բարձրացնել աստիճանաբար։ Եվ մեր զրույցի վերջում մի քանի խորհուրդներ այն մարդկանց, ովքեր բախվել են խնդրին, ինչ անեն, որպեսզի գարունը ավելի հեշտ կարողանան տանել։
Սննդակարգը շատ կարևոր է, ավելի շատ օգտագործեն միրգ բանջարեղեն, հնդկահավի միս, որը ճարպեր քիչ է պարունակում, յուղոտ, կենդանական մսերից աշխատել խուսափել այս ընթացքում։ Երկրորդը քայլեր, արդեն եղանակները տաքանում են եւ հաճելի է արևի տակ, նույն վիտամին D-ն էլ որպեսզի սինթեզվի, էլի պետք է ցերեկային ժամերին քայլել։ Ահա, ու եթե դեղորայք են ստանում։ Եթե դեղորայք են ստանում ու եթե իրոք չափում են, տեսնում են կա խախտումներ, ճնշման մեջ տատանումներ լուրջ, այդ դեպքում պետք է իհարկե բժշկի խորհրդով կարգավորել դոզաները։ Կարող է կարիք լինի մեկ պրեպարատ եւս ավելացնելու, կարող է դոզան բարձրացնելու, արդեն ըստ բժշկի նշանակման։ Ահա, եթե հայտնաբերում եք խնդիր, ունեք որևէ գանգատ, պարզապես անհրաժեշտ է այցելել Էկոսենս ախտորոշման կենտրոն, անցնել սրտաբանի խորհրդատվություն, համապատասխան հետազոտություններ եւ նոր որոշել բուժման գործընթացը, ընթացքը, որպեսզի ձեր խնդիրն ունենա բարեհաջող ելք։ Առողջություն բոլորիս։